պետք է վերադառնան մարդիկ, վերադառնում են իհարկե կամաց-կամաց, ակնկալի շուտափոխ վերադառնում, ну ցանկալի երևակայական է, բայց երաժշտականը մենք կտեսնենք ինչպես է, բայց օրական մի քանի տասնյակ այսպես ավտոբուսներ տարբեր մեքենաներով վերադառնում, բնական է մի մասը գալիս է վերջնական հորմոնալով, մի մասը տեղում ծանոթանալու, դերևս վերադառնալու Երևան, հետո նորից գալու, այսինքն ամեն ինչ պետք է անի, որ վերականգնի, ճիշտ է, մենք չենք ունենա արդեն այն Արցախը, որը կար, բայց պետք է լինի հայկական, պետք է մարդիկ վերադառնան, ինչքան կարողանա։ Պան Բաբայան, իսկ կան այն պայմանները, որի պատճառով մարդիկ կարող են գալ, ապրել, այսինքն տարական այն սոցիալական պայմանները, որ անհրաժեշտ է, հա, բնակություն հաստատելու համար, արդյոք հասցրել եք այդ ամենը կարգավորել, թե դեռևս դրանք ընթանում են այդ պրոցեսները։ Ընթանում են, ընթանում արմապ ոչված ուժ էլեկտրաէներգիան, ջուրը, տեղ-տեղ գազամատակարարումն է վերականգնված, բայց դե խնդիրը ոչ թե սոցիալական է, լավ հասկացա։ Խնդիրը հոգեբանական է, խնդիրը քաղաքական։ Այս հարցերն են, այսինքն ապագայի վերաբերյալ են մարդիկ այսպես մտածում, խորհում, սոցիալական ստեր երկրորդական, Արցախցին ամենածանր պայմանների ներկայով է դիմակայում, պետք է այնպես անենք, որ հոգեբանորեն մարդիկ պատրաստ լինեն վերադառնալ, այս ուղղությամբ պետք է աշխատանքները տարվեն սոցիալ տնտեսականի զուգահեռ։ Իսկ այդ առումով ինչ է, ինչ իրավիճակ է, ինչ պետք է արվի կոնկրետ, ինչ քայլեր եք տեսնում, ինչ այն ժամանակը չի չկտա, պետք է իհարկե մենք ինչ ասեմ, մենք պետք է վերանայենք մեր մտածելակերպը, մեր պահելաձևը, մեկը մյուսի դեմ վերաբերմունքը, եթե նման փոփոխություններ չլինի, շատ վատ է լինելը։ Դա համարում եք նաև պաշտոնանկությունների ձևով, որովհետև պահանջ կա նաև կառավարության, նախարարների հրաժարականի, խորհրդարանի փոփոխ։ Ինչ է խնդիրը, ինչի մեջ է, որ փոփոխությունները եւ անհրաժեշտ են եւ անխուսափելի։ Եթե չլինեն արմատական փոփոխություններ, եւ ոչ միայն այսպես պաշտոնյաների մեջ, հարցը միայն դա չէ, մեր մտածելակերպի, եթե չլինեն, ապա մենք շատ բարդ վիճակում ենք լինելու։ Այս պահի դրությամբ համարում եք, որ պետք են այդ պաշտոնանկությունները, թե պետք է կարգավորել հարցերը, նոր նստել, ինչ-որ քննարկել, ով պետք է ղեկավարի, ինչպես պետք է ղեկավարի։ Խնդիրը ինչի մեջ չէ, ես հարցին հարցով եմ պատասխանում։ Հիմա 30 քանի տարի է արդեն, 32, ես 33 տարի է շարժում անդամ, քանի պատերազմներ են եւ այլն, չէ, ինչքան զոհեր ենք տվել, ինչքան կորուստներ ենք տվել։ Հիմա Արցախը եղել է 11,500 քառակուսի կիլոմետր, դարձել է, չգիտեմ, 3 եւ այլն, չէ, հարված է, ոչ մեկ չի պետք է հեռանա, այսինքն ամեն ինչ պետք է մնա նույնը։ Ոչ, ես հարց եմ տալիս, այն հարցին պետք է պատասխանեն ամեն մեկը իր մեջ, եթե ամեն մեկը իր մեջ այդ հարցի պատասխանը գտնի, եթե համարին, որ ամեն ինչ լավ է, եւ այլն, պետք է ինչպես որ եղել է, այնպես էլ լինի, այսինքն փոփոխություններ չլինեն մեր մտածելակերպի, մեր պահելաձևի, կադրային քաղաքականության մեջ, սա մի իրավիճակ է ունենալու, եթե լինի, այլ իրավիճակ է ունենալ, ժողովրդի ինքն է ընտրում, եւ ստեղ չպետք է մենք, գիտեք, սկսենք մտածել, որ այս մեկին մեղադրենք արտաքին ուժերին, այն մեկին, ամեն ժողովուրդ ինքն է երջակատագրի կրող, այն ինչ եղավ մեզ հետ, մենք ենք մեղավոր, մի կտրեք ուրիշի մեջ, եթե ժողովուրդը պատրաստ չէ, չի ուզում այլ կերպ ապրել, ինչի մասին է խոսքը։ Հայաստանի իշխանություններն ասում են, որ այս պահին ցնցման տանել, փոփոխել համակարգը, կառավարությունը, չգիտեմ, խորհրդարան, այս պահին սխալ կլինի, պետք է ժամանակ սպասել, այնուհետև նոր փոփոխության ենթարկել, դա կիսում եք այդ տեսակետը, որ ինչ։ Ես ունեմ ու տեսակետ, ես որևէ մեկի տեսակետի կրողը չեմ կամ ծշտամին չեմ, միշտ էլ այդպես եք եղել, եմ մեր քաղաքական ուժը, փոփոխություններ պետք է լինեն անհրաժեշտ, բայց պետք է այնպես անել, որ լինի տեղին և որակական, ես է լինելու այդ ժամանակը, թող ժողովուրդը ինքը որոշի,